Երևանի Շենգավիթ համայնքի բնակիչ Գագիկ Կարապետյանը գնալով թիվ 1202 ընտրատեղամաս հայտնաբերել էր, որ իր փոխարեն արդեն ինչ-որ մեկը քվեարկել է։ Թե ով է քվեարկել, ոչ ինքը, ոչ էլ հանձնաժողովը չգիտի։ Հանձնաժողովի անդամների ձեռքի տակ եղած ընտրացուցակներում Գագիկ Կարապետյանի տան հասցեի Նիզամի 24 շենքի 24 բնակարանի դիմաց հանձնաժողովի անդամների համար անհայտ անձը ստորագրել, քվեարկել ու հեռացել էր, եւ միայն Կարապետյանի ընտրատեղամաս գալուց հետո էր պարզվել կատարվածը։ Ընդհանրապես սխալմունք է եղել մեր հանձնաժողովի անդամի կողմից, ինքը սխալմամբ ուրիշին է գրանցել։ Շփոթվել է դե հիմա, այսինքն ցուցակների վրա երկար ժամանակ է նստած իր հերթը։ Ես ուղղակի շատ ուքնացի, արդեն 4 ժամ է գրում էլ։ Դա համ կարելի է գեղձիկ համարել, համ ուրի մածություն, ինքը շատ կիրթ անձնավորություն է, օտար երկրացի երկերպիտի հավաքացություն ունի։ Մեր մարդը եկել էր իր պարտականությունը կատարել։ Կատարվածի արդիվ քվեարկելու ձրկված քաղաքացին բողոք է գրել, որը ստորագրել են վստահված անձինք ու հանձնաժողովի քարտուղարը, իսկ նույն ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Անահիտ Բախշյանը դիմել է գլխավոր դատախազություն։ Գագիկ Կարապետյանն Ազատություն ռադիոկանալին փոխանցեց, որ իր բողոքն արդեն ձևակերպել է ու ներկայացրել հանձնաժողով։ Մեկ այլ ընտրատեղամասում 4:29-ում ընտրողները հերթ էին կանգնել։ Ընտրողներին ոստիկանները հերթով կանչում էին տեղամաս։ 15 հոգուց ավել քվեարկության սենյակում մարդ չպետք է լինի, ավել մարդ։ Դրա համար մենք այստեղ հերթ ենք պահպանում, որպեսզի ամեն ինչ նորմալ լինի։ Չմտնեն այստեղ, խառնվեն, մենք չկարողանանք հասնենք եւ այլն, աշխատողները իրենց գործը անեն ժամանակին եւ ճիշտ, որովհետեւ եթե կան այստեղ կուտակումներ լինի, մենք պետք է նաեւ հետևենք։ Բողոքներ եղել են դիտորդների վստահված անձանց կողմից մինչև այս պայմանը։ Առաջինը ես չեմ ստացել ոչ մի բողոք, ոչ մի բան, ընտրություն ամեն ինչ նորմալ է ընթանում։ Տեղամասից քիչ հեռու Վարսավիրանոցներից մեկում մարդիկ անձնագրերով ելումուտ էին անում։ Վարսավիրանոցում վարսահարդարների փոխարեն երկու կանայք նստած էին մի սեղանի շուրջ, որի վրա մարդկանց անուն ազգանուններով ցուցակներ կային։ Ասում եք ճշտում եք, ի՞նչն եք էլի ճշտում։ Իրանք գնացել են ընտրության թե ոչ։ Բայց ձեր ի՞նչ գործնա, ինչ որ մեկը գնում ընտրության թե չէ, դա իրա գործը չի, կարծեմ օրենքով տենց է։ Դա ես չգիտեմ։ Ինձ չի, ես։ Բայց դուք ու՞մ եք աջակցում, սա ու՞մ համար է ճշտում։ Կգա որոշակի մարդիկ իրաց հետ կխոսեն։ Վարսավիրանոց մտավ մի տղամարդ, ձերքին անձնագրեր։ Ինչու՞տեղ չենք վերցնում։ Ազատություն վազուկային։ Հիմա կգան դուք դանջատեք, հա, հիմա կգան մարդիկ իրաց հետ դուք կկազմեք։ Երիտասարդ մի տղամարդ էլ դուրս էր գալիս Վարսավիրանոցից, նրա ձերքին եւս անձնագրեր կային։ Ինչ պասպորտներ են։ Ձեզ ինչու՞։ Դա էլ Չէ, բայց ուրիշի պասպորտները ձեր ձեռքին ի՞նչ գործ ունի։ Ուրիշին չի, իմն է։ Մեկն է ձերը, մնացածը ձերն է։ Ցույց կտաք այդ դեպքում։ Չէ, չէ, արի։ Դուք այն դեպի դուրս եկաք պասպորտով։ Հա, լավ, արի, հետո։ Բայց ո՞ն պասպորտներն են։ Ընտրության օրը ի՞նչ գործ ունեն ձեր ձեռքին ուրիշի պասպորտները։ Այդպես էլ պարզ չդարձավ, թե ինչու են անձնագրերով մարդիկ ելում ու տանում։